քանի որ խնամիների մասով հիշեմ, մյուս շաբաթ կհարցնեմ։ Մինչ այդ մի փոքր հարց։ Ճիշտ է, որ մտադիր եք քրեակատարական ծառայության պետին ազատել եւ նրա փոխարեն Ծովինար Թադևոսյանին ազատել եւ նրան փոխարեն նշանակել պարոն Ղազարյանին, ունեք նման մտադրություն թե ոչ, մամուլում շրջանառվում էր։ Նախորդ շաբաթ, երբ որ ես ձեզ հարցի կոնյակագործների հետ արտահանողների խնդիրների մասին Լյուդզինկի հետ կապված, իմ հարցը եւ ձեր պատասխանը, որ պետք է իրավապահները նաեւ զբաղվեն եւ ձեզ զեկուցեն, մեծ ոգևորություն եւ իրարանցում է առաջացրել այդ շրջանակներում եւ որոշակի տեղաշարժ կա, ամբողջությամբ չի լուծվել, բայց որոշակի փոփոխություններ կան։ Հետաքրքիր է, ձեզ զեկուցեցին իրավապահները, ինչ որ բաներ դուք ճշտեցիք, ինչ կարող եք այս մասով ասել։ Եվ մի հետաքրքիր բան, երեկ ես տեսա, որ ձեր, կարելի է աջակից համարել, ձեր աջակից նախկին քահանան, կարգալույծ քահանա Ստեփան Ասատրյանը, նախկինում Տեր Արամ, դատարանում դժգոհում էր, որ իրեն վիրավորում էին, ասելով Նիկոլական։ Հետաքրքիր է, Նիկոլականը վիրավորանք է, դուք ո՞նց եք գնահատում, որտեւ այդպես նույն կերպ, օրինակ, մարդկանց մի խմբի ասում են Քոչարյանական, Սերժական, հələ Ռոբա Սերժական կա, այդ երևի երկենցաղ են, Լևոնական, ինչպիսին նախկինում երևի դուք էիք մինչև 2008-ին։ Այդ դա օրինակ դուք դրա ո՞նց եք վերաբերում, որ ձեզ փաստացի աջակցող քահանան ասում է, ինձ վիրավորում են Նիկոլական ասելով։ Ու այս կոնտեքստում մի բան էլ, ես նախորդ շաբաթ Ջավախքում էի, իմ հայրենի գյուղ Փոկայում, այդտեղ Պարվանա լճի ափին գտնվող գյուղ է, դուք, կարծեմ դուք էլ եք այդտեղ եղել եւ շատ պաշտոնյաներ Հայաստանից։ Փոկայի օրն էին նշում եւ Ռուսաստանից իմ բարեկամներն են եկել, դե հարցփորձ են անում Հայաստանի երկից վիճակից, ընդ որում դե աջակիցներ էլ կային, դե մարդիկ էլ։ Իմ բարեկամներից մեկը, մի շատ անվանի մտավորական մարդ, հարցրեց, բա տղա ջան, հələ սա տեսնենք, ձեր Հայաստան վիճակը ինչ է, երկիր վիճակը ոնց եք ապրում, ասի դե լավ է, էլի, քեռի, ոնց պիտի լինի, աշխատում ենք, ապրում ենք, խաղաղությունն է կարևորը, կաֆեները ծփում են, Սևանը ծփում է, հատկապես այն օբյեկտները քանդելուց հետո, վատ չի, ժողովուրդը, տնտեսությունը, նախկինները չկան կարևորը, որ, հա, հիմա կտամ, ես ոնց որ կամաց-կամաց սովորել եք, հա, նախկինից։ Ասի նախկինները չկան կարևորը, հիմա ինչ հարց ուզում տալիս ենք, ճիշտ է, չեն թողնում, բայց տալիս ենք։ Դե խոսքով, զարմացավ բարեկամս, ասավ, տղա ջան, կներես, որ ուղիղ հարցնում եմ, դու հիմա Նիկոլական ես, թե ոչ Նիկոլական։ Ես էլ որոշեցի իրեն հետ նույն հարցը տալ, ասի, իսկ դու հեռվից նայելով Հայաստանի վիճակը, Նիկոլական ես, թե ոչ Նիկոլական։ Ասավ, ես չգիտեմ ձեր երկրում ինչն է լավ, ինչն է փոխվել, բայց Արցախում տեղի ունեցած խայտառակությունից հետո ես ոնց կարող եմ լինել Նիկոլական։ Ու ասաց, եթե ձեր Փաշինյանին հանդիպես, իրեն հարցրեց, ես վստահ եմ, ինքն էլ որպես ընդդիմադիր, եթե կողքից իրեն նայի, թե ինքը ինչ է արել, լավը, վատը, բոլոր Արցախը, մնացածը, ինքը հաստատ էլի Նիկոլական չի լինի։ Դրա համար հարցնում եմ, դուք որ ձեզ ընդդիմադիրը հայացքով կողքից նայեք կամ եթե նայում եք, դուք Նիկոլական կլինեք, թե չեք լինի։ Շնորհակալություն։ Նախ Տեր Արամի մասով, ցանկացած քահանայի համար որևէ քահանա չի կարող լինի Նիկոլական, Սամվելական, Ռոբական, Լևոնական։ Բոլոր քահանաները պետք է լինեն հիսուսական եւ ուրիշ ոչ մի բան։ Եւ հետեւաբար բացի դրանից ուրիշ որևէ ձևակերպում, այո, ցանկացած բարեպաշտ քահանայի համար պետք է լինի վիրավորական։ Դուք գնացեք կտրիչին հարցրեք, որ ինքը Ռոբա Սերժա Սամվելական է, ու ինքը դրանից չի վիրավորվում։ Այդ իրա պրոբլեմ։ Այդ իրա, եթե նույնիսկ Նիկոլական էր, ես ասացի արդեն, որ բարեպաշտ հոգևորականը կարա լինի միայն Հայաստանյայց առաքելական եկեղեցու հոգևորականը կարա լինի միայն հիսուսական, ուրիշ ոչ մի բան, ոչ մեկական չի կարա լինի եւ հետո այո, ցանկացած բանի, ցանկացած հոգևորականի մեղադրել ինչ որ մարդական լինելու մեջ, այո, այդտեղ կա պրոբլեմ։ Ինչ ես էլ նիկոլական եւ որևէ մարդական չեմ կարող լինել։ Ես կարող եմ լինել Հայաստանի Հանրապետությունական։ Իմ բոլոր որոշումները բխում են եւ բխել են Հայաստանի Հանրապետության շահերից։ Ես այդ Շվեյկը ասում է, եթե իմ մորաքույրը տղամարդ լիներ, ես նրան քեռի կասեի։ Հիմա եթե, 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 եթե։ Ես այդ թեմային տասնյակ անգամներ անդրադարձել եմ եւ այդ թեման երկու անգամ ընտրությունների մեջով անցել է։ Այդ անգամ երկու անգամ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այդ թեմայի վերաբերյալ իր դիրքորոշումները արտահայտել է։ Եւ երկու անգամ ընտրություններով արտահայտվել։ Եւ 5 տարի էլ իր ամենօրյա կյանքով է արտահայտվել։ Ես մարդկանց ասել եմ եւ ասում եմ, եւ այս հայտարարությունը այսօրվա ու անցյալի մասին չի, այդ հայտարարությունը մշտականի մասին է։ Որպես հեղափոխությամբ իշխանության եկած մարդ ես ասում եմ, Հայաստանի ժողովուրդը միշտ էլ կարող է անել հեղափոխություն։ Միշտ։ Եվ ես եղել է, երբ որ ես ասել եմ Ղարաբաղի շարժումը մենք դադարեցնում ենք, ես չգիտեմ դուք այդ ասուլիսին ներկա եղել եք թե չէ, ես ասել եմ ժողովուրդ ջան, ես այս որոշումը կայացնում եմ եւ ես այս որոշումը իրականացնելու եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ձեր կողմից ընտրված։ Եթե դուք գտնում եք, որ սա սխալ ճանապարհ է, խնդրում եմ, կարող եք հեղափոխություն անել եւ ինձ հեռացնել իշխանությունից։ Իսկ ձեր բարեկամին բարևներ փոխանցեք, ասեք, հասկանում ենք, որ ինտերնետ չունի եւ ինֆորմացիայի հետ դժվար է առնչվում, հետեւաբար եթե խնդիր ունենա, հրավիրում ենք Հայաստանի Հանրապետություն ինտերնետին կպնելու եւ վերջին լուրերին ծանոթանալու։ Ես այդ հարցին, ես ինչ նկատի ունեմ, եթե ոչ հարյուրավոր, տասնյակ անգամներով պատասխանել եմ մանրամասն ելույթներով, մանրամասն ելույթներով։ Եվ ես համարում եմ, որ Ղարաբաղի հարցի հետ կապված իմ շատ ծանր, դժվար որոշումներով Հայաստանի Հանրապետությունը դուրս եմ բերել թակարդից։ Եվ Հայաստանի ժողովուրդը կիսում է այդ տեսակետը, հակառակ դեպքում ես այստեղ ձեր դիմաց կանգնած չէի լինի։ Ես Ղարաբաղի հետ կապված որոշումներով Հայաստանի Հանրապետությունը դուրս եմ բերել թակարդից, չլինելիության թակարդից։ Եվ ես հպարտ եմ նրա համար։ Ընդ որում էլի եմ ասում, մենք Ղարաբաղի համար ոչ մի բան չենք խնայել։ Ես առաջիկա իմ ելույթում էլ կանդրադառնամ, մեր կառավարման շրջանում մենք Ղարաբաղին 1 միլիարդ դոլար հավելյալ ֆինանսավորում ենք տվել։ Այստեղ թոշակները ցածր ա եղել, այնտեղ բարձր ա եղել եւ այլն եւ այդպես շարունակ։ Այս հələ այն հատվածն է, որը երևում է նաեւ փաստաթղթերով եւ այլնով։ Բաներ կա, որոնց մասին չենք խոսում։ Քարոզարշավին էլ եմ այո անդրադարձել շատ էմոցիոնալ ձևերով, բայց բովանդակային առումով ճշգրիտ։ Այդ հարցը կարելի է ամեն հինգշաբթի տալ, ես դեմ չեմ իմիջիայլոց, որովհետև նորանոր շերտեր կբացվի։ Կարող եք դուք ամեն անգամ կապ պահել բարեկամի հետ եւ ամեն անգամ Ղարաբաղի հարցի հետ կապված հարցերը update անել, ես թարմացված պատասխաններ կտամ։ Կոնյակի հետ կապված ես մեր խոսակցությունից հետո հանձնարարել եմ, ոչինչ չեն զեկուցել, ամեն ինչ չի, որ ինձ զեկուցում են, բայց ենթադրում եմ, եթե կոնկրետ զեկուցելու արժանի բան լինի, կզեկուցեմ։ Քրեակատարողական ծառայության հետ կապված հարցրիք ճիշտ է, ոչ ճիշտ չէ։ Ոչ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։